Կսված է երկրորդ խաղափուլը պղպեղները։ Դա փողակով է, Սուրան Քյունիս դետում և կա դարպասի գրավում, եւս մեկ գոլ են խփում։ Բալոյանի պաշտպանած դարպասը տեսնեն կրկնապատկերը Մանուկյանը։ Փնտրում է տարբերակներ, տեսնում է, որ առանձնապես փոխանցելու տեղ չունի և որոշում է նետել, Բալոյանը չհասցրեց հպվել դարպասաձողին և անցավ տափողակը այդ փոքրիկ արանքով ու հայտնվեց ցանցում 5-3 պղպեղները շարունակում են շոկի ենթարկել Փյունիկին և հա տեսեք ինչպես և հիմա արդեն մենակ կարող է Քրուչկովը դուրս գալ, Քրուչկովը տանգավոր է Ախմիչին, գոլ, գոլ անցնում է Այրատ Ախմիչինի ոտքերի արանքով, տափողակը 2-0 է դառնում հաշիվը Ֆալկոնսը երկրորդ խաղափուլի, այսքան փրկում է թիմակիցները պետք է փոխհատուցեն և հիմա դա տեղի ունեցավ, իհարկե չեմ կարծում, որ այսպես էր նախատեսել Սերգեյ Քրուչկովը, բայց միգուցե եւ անցավ տափողակը Ախմիչինի ոտքերի արանքով, որոշել են զվարճացնել այսօր երկրպագուներին բազմաթիվ գոլերով, գեղեցիկ կոմբինացիաներով և խնդրեմ միանգամից պղպեղները, իսկապես թիմերը գոլային հրավառության են տրամադրված այսօր, տեսեք ինչ Անուս Սարգսյանցի ինչպես անցավ բոլորին և գրավեց դարպասի հեռավոր անկյունը 3-2 և միանգամից Փյունիկի պատասխանը նետում, չհասավ դարպասին տափողակը Պրոկոպենկո շատ լավ փոխանցում է նետում և գոլ հետրիկ է ձևակերպում Ռուստամ Գուզեևը ու կրկին տեսեք պղպեղներն ունեն թվային առաջին նետում Սուրանկյունից չստացվեց Անդրու Վեբնը կանգնում տափողակի ճանապարհին Ասատրյան Կովալենկո Գրիվիխ փոխանցում այս այ իհարկե խաղարկում էր որն ամեն ինչ արժե Փյունիկը ինչպես տոտաներով խաղարկեց այս կոմբինացիան և Արսեն Ասատրյանը կրկնապատկում է ցույցը տեսեք կրկնապատկերը խորքից Ասատրյանը սկսեց գրողը Կովալենկո Գրիվիխ Ասատրյանը կենտրոն շարժվեց ստացավ տափողակը Գրիվիխից և մոտ տարածությունից գրավեց դարպասը 2-0 շքեղ կոմբինացիա ուղակի Փյունիկի խաղացողների կատարմամբ և